Մամ, ես էլ մի քիչ առաջ եմ եկել, լացել ես? Չէ։ Հոգնած տեսք ունես։ Ինչ-որ բան ա եղել։ Արշակ պետք է խոսենք։ Լավ, դե ես գնամ։ Չէ, դու էլ մնա։ Վախացնում ես։ Խոսքը Խոսրովի մասին է, ու ես ուզում եմ, որ դուք երկուսդ էլ ներկա գտնվեք խոսակցությանը, բայց խնդրում եմ Արշակ, մինչև վերջ լսես ինձ։ Ես ոչ մի բան չեմ ասել։ Այսինքն, Աշխեն դու գիտեիր։ Դու իմացել ես ու ինձ չես ասել։ Մամ, ես պապային խոստացել էի։ Աշխեն, սպասիր։ Ես չեմ հասկանում, Աշխեն դու գիտեիր։ Դու գիտեիր ու ինձ չես ասել։ Ես չեմ հասկանում, ինձնից գաղտնիքներ եք պահում։ Ինչ ես իմացել, երբ, ոնց։ Հա, Աշխեն, ասա, ինչ ես սարել, ասա, ինչ ես իմացել, սարել ես, վատ ես զգում, այդ ճշմարտությունը թաքցնելուց վատ չէիր զգում, ես չեմ հասկանում, այս ընտանիքում սկսել են ինձնից գաղտնիքներ պահել, դու բան գիտեիր ու ինձ չես ասել։ Մամ, հանգստացի, ես գիտեմ, որ այդ ճիշտ չի, միշտ մտածել եմ, որ ավելի լավ է անկեղծ լինել, պապ գոնե դու մի բան ասա։ Չէ, ես երևի ես տանազիջել եմ իմ դիրքերը, բոլորը լռում են, գաղտնիքներ են պահում, ու իմ հետ ոչ ոք հաշվի չի նստում։ Արշակ ամբողջ կյանքումս ձգտել եմ, արել եմ ամեն ինչ, որ այս տան օջախի կրակը վառ պահեմ։ Սիրել եմ ճշմարտությունը, ոչինչ ընտանիքիցս չեմ թաքցրել։ Ու հիմա ինչ հաստատվում։ Դուք բոլորդ բան գիտեք ու ինձ չեք ասում։ Ինչի համար։ Օտար եմ դարձել։ Ես գիտեի։ Մամ, ես քեզ այնքան լավ եմ ճանաչում։ Սեդա ջան, հանգստացի։ Պապ, հիմա Սպասի Աշխեն, սպասի։ Սեդա ջան, այդ ինչ ես իմացել, որ սենց նեղվել ես։ Ես չեմ հասկանում, դուք խաղ եք անում, հա։
Այդ ինչքան գաղտնիքներ ունեք, որ հիմա էլ ուզում ես հասկանաս, որ մեկն եմ իմացել։ Դե խոսի։ Աշխեն, դու ինձ ասեցիր, որ Խոսրովը գնացել է Եգիպտոս, ճիշտ է։ Ասես չմտածեմ, չանհանգստանամ, որ ընկերների հետ գնացել է։ Ու ինչ այսօր իմանում եմ, որ Խոսրովը ոչ թե ընկերների հետ է գնացել, այլ ինչ որ մի աղջկա հետ։ Հա։ Ինչի չգիտեիր։ Չէ։ Բա այդ դեպքում այդ դու ինչ գիտես, որ ես չգիտեմ։ Էլի գաղտնիքներ կան, հա։ Էլի ինձ բացահայտումներ է սպասվում։ Դե խոսեք։ Հանգստացի Սեդա ջան։ Ոչ մի բան չկա բացահայտելու։ Աշխեն։ Մամ, Բակուրին զանգեց ու ասեց, որ ինչ-որ տեղից լսել է, որ Խոսրովը ինչ-որ աղջկա հետ է գնացել։ Բայց ես չհավատացի, ես էլ Բակուրն էլ մտածեցինք, որ սխալ է։ Հա, դե պարզ է Բակուրը որտեղից է իմացել։ Գյուղում մեծ շրջապատ ունի, չէ՞։ Էլ բան չի ասել։ Սեդա ջան, մի կարգին բան ասա հասկանանք։ Ես արդեն չգիտեմ հավատամ ձեզ, թե չէ, բայց դուք տեղյակ եք, որ այս տանը շուտով թոռնիկ է ծնվելու։ Ինչ։ Մամ, այսինքն։ Եկար։ Արդեն կարոտում էի։ Անընդհատ սպասում էի, որ կգաս։ Հատկապես, որ… Արի այդ հատկապեսերը մի կողմ դնենք, անցնենք ներս, սենց կանգնած չեմ մնալ։ Սեդա մի հատ նորից ասա։ Հա, Արշակ, Խոսրովը շուտով ծնող է դառնալու։ Այն աղջիկը, ում հետ գնացել էր Եգիպտոս, աղիա։ Հաստատ։ Թե ինչ-որ տեղից ինչ-որ բան լսել ես։ Այսօր գնացել է մեր կենտրոնի բնակարանում։ Հիշում ես, որ բանալիներն էի փնտրում։ Հա։ Գնացի ու տեսա, որ այդ աղջիկը ու Խոսրովը այնտեղ են ապրում։ Նրանց ահավոր վիճակում էր, լացում էր այդ աղջիկը, ահավոր ընկճված էր։ Դե մտածում էր, որ Խոսրովը կջղայնանա, դեռ ամուսնացած չեն։ Մի խոսքով ահավոր վիճակում էր։ Ման, բայց ով է այդ աղջիկը։ Այսքան ժամանակ Խոսրովի կյանքում մարդ է եղել ու մենք չենք իմացել։ Անունը Միլենա է։ Մենակ մի բան կարող եմ ասել, որ նենց վատ տպավորություն չթողեց։ Արշակն հենց էր լացում, նենց շփոթված էր։ Ես զգում էի Խոսրովի անկարծակի գնալը։ Զգում էի, որ ինչ-որ բան ջրի երես է դուրս գալու։ Բայց սենց բան չէի պատկերացնում։ Հղի։ Հիմա եմ հասկանում այդ աղջիկը ով է։ Ես իրան մի երկու անգամ տեսել եմ։ Մեր տան մոտ էր եկել, Խոսրովին էր փնտրում։ Ու էլի թաքցրել ես, հա։
Դե մամ մտածում էի ուղակի ծանոթ աղջիկ է։ Խոսրովի հետ կապված էլ ոչ մի բանի վրա զարմանալ պետք չի։ Ոչ մի բանի։ Բա երբ էր պատրաստվում ասել։ Չգիտեմ։ Ով է այդ աղջիկը։ Ես չեմ հասկանում ով է իրան խանգարում, որ ընտանիք ունենա։ Նորմալ։ Ոնց որ բոլոր նորմալ մարդիկ։ Խոսրովը տուն ունի, ընտանիք ունի։ Շնորհակալ եմ, որ գոնե հիմա չես պաշտպանում։ Գոնե դրա համար շնորհակալ եմ։ Հանդիպեցիր մամայիդ։ Հա, բայց լավ կլիներ ասած լինեիր, որ մաման եկել աստեղ։ Խոսրով, ես քեզ ամեն կերպ ուզում էի ասեի։ Դրա համար էի անդադ զանգում, որ գայիր այստեղ խոսեինք։ Հետո ասեցիր, որ մամայիդ պիտի հանդիպես։ Դրա համար մտածեցի, որ այդ մասին խոսեք։ Ես տանն էի ու ինքը պատահական եկավ։ Դե բնական է սկսեց հարցեր տալ, ով եմ, ինչի համար եմ այստեղ։ Ես էլ այնքան վատ էի ինձ զգում, որ հազիվ գնացի դուռը բացեցի։ Հետո ընթացքում էլ վատացա ու մամատ այդ ամեն ինչից հետո գլխի ընկավ, որ հղի եմ։ Բայց ես անկեղծ չէի ուզում, որ դու իմանայիր ու ված գայիր։ Կարևոր չի արդեն։ Մաման մեկը մի օր իմանալու էր, ոչ միայն քո մասին։ Իսկ մամատ ինչ ասեց։ Դե ինչ խորհուրդ տվեց։ Ես պետք է հասկանամ ինչ ժամանակ է պետք, հենց հասկանամ քեզ էլ կասեմ։ Դու են ասա տան համար ինչ որ բան պետք է, ուտելու բան պետք է բերեմ։ Ոչ մի բան պետք չի։ Չէ, ավելի ճիշտ պետք է։ Ես պետք է հասկանամ, թե այս ամեն ինչի ինչքան է շարունակվելու։ Ինչքան ենք ձգելու Խոսրով։ Այսօր մամատ եկել էր ստեղ ու ինձ հարցեր էր տալիս։ Հարցնում էր, թե ես ով եմ։ Բայց ես ինչ պատասխան էի մամայիդ, որ այսքան ժամանակ ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Խոսրով, ես ինչ պատասխան էի մամայիդ, որ այսքան ժամանակ ես չգիտեմ, թե քո կյանքում ինչ դեր եմ զբաղեցնում։ Հիմա չէ էլի։ Հիմա չէ։ Բա երբ։ Երբ, Խոսրով։ Դու չես հասկանում, էլ ժամանակ չկա։ Ես էլ չեմ կարող այս հղիությունս թաքցնեմ։ Մամաս անդադ ինձ հարցեր է տալիս, ասում է գամ էստեղ կամ դու արի մեր տուն։ Ես մամայից չգիտեմ ինչ ասեմ։ Ու ինչքան է այս ամեն ինչը շարունակվելու։ Արդեն մամատ գիտի, բայց իմ մաման չգիտի, հասկանում ես։ Հեսա պապատ էլ է իմանալու ու բոլորն իմանալու են։ Բայց մինչև այդ ես պիտի չէ հասկանամ, թե ով եմ քո կյանքում։ Կարաս սուս մնաս։ Կարաս չխոսաս։ Գլուխս պայթում է։ Հոգնացրիր։ Ես չեմ հասկանում Խոսրովի արարքների տրամաբանությունը։ Ես ոչ մի բան չեմ հասկանում։ Ազատ երիտասարդ տղա է։ Մենք երբեք չենք ստիպել, որ ինչ-որ բան անի։ Ինքը պիտի հաստատ իմանար, որ իր ընտրությանն էլ դեմ չեն գնա։ Էս ինչ տարբերակ է իբր։ Տանել առանցին տեղ պահել մի աղջկա, ով իրանից հղի է։ Ու մենք պատահական իմանանք։ Բա որ դու էր ու չէիր գնում այսօր։ Արշակ խնդրում եմ։ Նայց չանես, որ Խոսրովը ավելի մեծ սխալներ գործի։ Սեդա դու չես հասկանում։ Խոսրովը մեր ընտանիքի անունն է հարվածի տակ դնում։ Մենք այդ ճանապարհով անցել ենք։ Միասին հաղթահարել ենք։ Դրա համար տարիներ են պահանջվել ու մինչ օրս էլ դեռ կրում ենք այդ խայտարակության հետևանքները։ Ու էլի նույն իրավիճակը։ Պատմությունը կրկնվում է։ Անիվի պես պտտվում է ու հետ գալիս։
Աշխեն, հեռախոսս բեր, սենյակում եմ թողել բեր, ես չեմ հասկանում, ես ոչ մի բան չեմ հասկանում, երևի շատ եմ ծերացել, երևի սխալ եմ պատկերացնում կյանքը, բայց ինձ համար երբեք արժեքները նորաձևության հետ չեն գնում, ես տարբերակ չի, ես ձև չի, մենք ոչ մի բան չգիտենք, չգիտենք ով է այդ աղջիկը, Արշակ ես Խոսրովին չեմ պաշտպանում, ու եթե հանկարծակի ինքը սխալներ անի, ես ինքս իրան չեմ ների, ուղղակի չեմ ների, ես հանդիպել եմ իրան, խոսել եմ, բացատրել եմ, ասել եմ, որ ինքը պարտավորություններ ունի, որ սա խաղուպար չի, երեխա է ծնվելու, իրա երեխա, մեր արունը, մենակ մի խնդրանք ունեմ, որ խոսես հետը, հանգիստ եղի, համոզի, նենց արա, որ ինքը դեպի տուն զգտի, որ այդ աղջիկան համոզի բերի մեր տուն, խնդրում եմ, գոնե մի անգամ, քո սկզբունքներին դեմ գնա, չէ որ դու մի անգամ արդեն մերժել ես իմ խնդրանքը, քո պատիվը վեր ես դասել, արդյունքում Սեդա, լրիր, Աշխեն, հեռախոսս բեր, կարիք չկա բաց վերքի վրա աղլսնել, հավատաց ցավը դեռ չի անցել, թարմացնելու կարիք չեմ զգում, կներես, Մամատ էլ բան չասեց։ Հիմա տղա ջան, հենց հիմա, որ ասում եմ կարևոր բան կա խոսելու, այդ նշանակում է, որ հենց հիմա պիտի գաս։ Եղավ պապ ջան, հասկացա։ Արշակ, ես ոչ քեզ բան եմ ուզում սովորեցնեմ, ոչ էլ ինչ-որ ուղղություն տամ, ուղղակի մի խնդրանք։ Նենց արա, որ հանգարց տունը վեճ ու կռիվ չլինի։ Մենք հիմա փաստի առաջ են կանգնած։ Քո որոշումից շատ բան է կախված։ Նենց արա, որ ճիշտ որոշում կայացնես։ Ինչպես որ նանեի ժամանակ։ Ես նման բան չասեցի։ Ես գնում եմ։ Բա ես։ Դու ինչ։ Գործեր ունեմ կզանգեմ։ Խոսրով, եթե մեջդ մի գրամ մարդկություն կա, գնա ստեղից։ Գնա խոս…
Լավ, ինչքան կարամ ես ստանը մենակ մնամ։ Իմ այստեղ մնալ արդեն վտանգավոր է, մի կողմից Վանոն, մյուս կողմից էլ վարկյան առաջ ուզում եմ ազատվել այս տնից։ Չեմ ուզում Վանոն գա։ Ինչքան խուսափում եմ քեզանից Վանո, այդքան ավելի ամուր թելերով եմ քեզ հետ կապվում։ Հիմա էլ ես երեխեն։ Ես երեխա պիտի ունենամ ու այդ ինձ չի երջանկացնում։ Իմ երեխեն էլ է ինձ ցավ պատճառում ու մենակ այդ միտքն էլ մեղք է։ Ես մեղքի հետ եմ ամբողջ կյանքս ապրելու։ Ինչքան էլ ժամանակ անցնի չեմ մոռանալու։ Ինչ էլ անեմ սխալներս չեն ուղղվելու։ Այնքան թանկ կին եմ վճարում քեզ համար Խոսրով, այնքան թանկ։ Հուսամ, որ հիմա դու ինձ լավ լուր ես ասելու։ Ասել ես, որ ճամպրուկներ ես հավաքում ու գնում ես այնտեղ, ուր որ պետք է, ուր որ քո տեղն է։ Սխալվում ես, մամա։ Ճիշտ է, Խոսրովը խոսել է իր մամայի հետ, բայց այդքանից հետո ես շարունակում եմ այս տան մեջ ապրել, մամա, ու ես չգիտեմ էլ ինչ անեմ։ Մի հատ հանգստացի, հա։ Մի քիչ համբերություն ունեցի։ Ինչքան համբեր եմ, մամա, ինչքան։ Մինչև այս երեխու գոյությունը սովորական դառնա Խոսրովի համար։ Մինչև էլ մեզ չկապի այս երեխեն, մամա։ Մինչև Խոսրովը գա այստեղ ու ասի, հա, ես երեխուն կպահեմ, բայց կներես, Միլենա ջան, դու քո կյանքով պիտի ապրես։ Մամա, այդ դեպքում ինչի՞ սա պետք է երեխեն, որ այդ չգիտեմ, մամա։ Աղջիկ ջան, հանգստացի, հա։ Ամեն անգամ հենց քեզ կորցնում ես, մի սխալ բան պետք է անես։ Մի հատ հանգստացի, մի բան մտածենք, տենակ ինչ ենք անում։ Ախր չես պատկերացնի Խոսրովի մաման ինչ վճռական ասեց, որ գալու ես մեր տուն, մամ։ Այդքանից հետո Խոսրովը ինձ չտարավ, ես ինչ եմ անելու, ես պիտի չէ հասկանամ ինչ ա լինելու այդքանից հետո։ եկավ ու էլի գնաց, ու չասեց հետը Սարի։ Շատ ավելի լավ, աղջիկ ջան։ Բա որ ասում էի ծնողները անտարբեր չեն մնա։ Հա, հասկանում եմ, մամա։ Բայց Խոսրովն է, չէ, որոշողը։ Էլի եմ ասում, եթե Խոսրովին չի կապելու այդ երեխեն, այս երեխեն ինչի սապետ, եթե այդ անասունից է այս երեխեն, մամա։ Ու ես քանի ուշ չպիտի հարցը լուծեմ ես։ Հանգստացի, հա, Միլեն ջան։ Այդ հիստերիայդ էլ վերջ դու։ Խելքդ գլուխդ հավաքի, քայլեր ձեռնարկի, ինչ ես նստել լացում։ Լացելով ոչ մի բան չես անի։ Արագ մի բան ձեռնարկի, մի բան արա, չգիտեմ։ Բայց ինչ անեմ, մամա։ Ինչ որ Արևիկն է անում։ Այսինքն։ Դե չէի ուզում ասեի, որ չնեղվես, Խոսրովը գյուղ էր եկել։ Ինչ։ Ինչի համար։ Ինչի՞ չէ։ Ում համար։ Մենակ չասես, որ Արևիկի մոտ է եկել։ Հա, հենց Արևի մոտ էր եկել։ Մեքենան էլ կանգնացրել էր հենց դրան առաջ։ Ու լավ էլ տեսա, որ ես դրսում կանգնած եմ։ Չես արդեն շատ է, ես էլ Խոսրովին չեմ ներելու, մամա։ Լավ, չասեցի, որ գլուխդ կորցնես, սխալ քայլեր անես։ Հիշի, Միլեն, դու սխալվելու իրավունք չունես։ Ես գիտեմ։ Արդեն գիտեմ ինչ պետք է անել։ Եթե ինձ մոտ չի ստացվում, Խոսրովի մամայի մոտ կստացվի։ Մանավանդ, որ ինքը տրամադրված է Արևիկի դեմ։ Շատ ավելի լավ։ Դու աշխատի այդ կնոջդ լեզու գտնես։ Հասկանում ես։ Իսկ թվում է ինքը լավ է, այս ճանապարհը կհարթի։ Թե չէ տղեն էլ հողի չի կանգնում որ խոսքից։ Դու հիմա հանգիստ մնա, մի լարվի։ Քեզ լարվել չի կարելի։ Երեխու մասին մտած եղավ։ Երեխա, այս երեխեն ա մի օր ինձ վնասելու։ Ալո։ Ալո։ Վայ, Միլեն։
Գիտեմ ինչ ես ասելու։ Ենթադրում եմ, որ մաման արդեն քեզ պատմել է։ Այս անգամ քեզ ոչ խրատելու եմ, ոչ էլ սխալներդ եմ երեսով տալու։ Ոչ էլ ասելու եմ, որ մարդն իր յուրաքանչյուր քայլն անելուց առաջ պիտի մտածի, որ իրենից հետո թողած հետագիծը ուղիղ լինի։ Հասկանում եմ, որ անիմաստ է, ու գնալով խոսքս արժեքը կորցնում է։ Ես արդեն ամաչում եմ։ Ամեն անգամ քո առաջ գլուխս կախելուց։ Հավատա, ես էլ չեմ ուզի։ Սենց ստացվի։ Ու ստացվում է նենց, որ ես իմ սխալների վրա չեմ սովորում։ Իմ հայրական պարտականությունը ես կատարել եմ։ Ինչ կարողացել եմ տվել եմ քեզ։ Խղճիս առաջ մաքուր եմ։ Հիմա ժամանակն է, որ աշխատանքիս պտուղները քաղեի։ Բայց ինչ արած։ Երևի ինչ որտեղ նաև թերացել եմ։ Ես չէի ուզի, որ սենց ստացվեր։ Բայց հիմա ստացվել է, չէ։ Հիմա ես ուզում եմ իմանամ, ով այդ աղջիկը։ Դու իհարկե ազատ ես քո որոշման մեջ։ Կարող ես կյանքդ կապել ում հետ որ ուզում ես։ Բայց ես էլ որպես հայր ուզում եմ հաստատ համոզված լինել, որ այդ աղջիկը իսկապես արժանի աղջիկ է։ Իրավունք ունեմ, չէ։ Ունես։ Դու ամեն ինչի իրավունք ունես։ Մենք չենք կարող ընտրել մեր ծնողներին, բայց կարող ենք որոշել, թե ով է մեզ սերունդ տալու։ Դու սիրում ես այդ աղջկան։ Ընկերուհիդ է։ Տղես, միգուցե ես քո աչքին ծեր եմ, ժամանակակից չեմ։ Ես դրանից չեմ նեղվում։ Բայց շատ բաներ հասկանում եմ, տղա ես։ Ես ուզում եմ, որ ես ու դու հստակ հասկանանք, որպես տղամարդ, ոչ թե որպես երու տղա։ Այդ աղջիկը քո ընկերուհին է։ Այն աղջիկն է, ում հետ դու կուզենայիր կյանքդ կապեիր։ Թե ուղղակի ստացվել է, որ հեղի է, ու հիմա փաստի առաջ ենք կանգնած։ Ասա հասկանամ։ Մայրդ ուզում է, որ մեր տուն տեղափոխվեք, որ այդ երեխեն ես հարգի տակ ծնվի ու մեծանա։ Եթե այդ երեխու հայրն ես, պարտավոր ես պատասխանատվությունը ուսերիդ վերցնելու։ Եթե անգամ դու չընդունես այդ երեխային, դրանից այդ երեխան չի դադարի քոնը լինելուց։ Կարող է ես շատ սխալներ եմ արել, բայց ես իմ երեխուց չեմ հրաժարվի։ Ես հաստատ այդ քայլին չեմ գնա։ Ես ստիպված քեզ էլի նույն հարցն եմ տալու։ Եթե ձեր կապը պատահական է, ու այդ երեխենա քեզ մենակ այդ աղջկա հետ կապելու, ավելի լավ է կյանքդ չկործանես, ոչ էլ այդ աղջկանը։ Ես մորդ նման չեմ։ Էմոցիաները ժամանակին զսպել գիտեմ։ Չեմ ուզի, որ սխալ բան անես։ Գնա ու մտածիր։ Չեմ ուզում, որ հիմա որևէ բան ասես։ Բայց հիշի, ղի կնոջ հետ հարաբերություններում պետք է շատ ավելի մտածված լինել։
Նա հիմա անհավասարակշիռ վիճակում է։ Ու կարող է անի բաներ, որ չես էլ կարող կանխատեսել։ Աշխատի կյանքում գոնե այնպիսի սխալ չանես, որ խղճիդ ցավ ծանրանա։ Ու հետո ստիպված տնես ողջ կյանքում այդ ցավով ապրել։ Ես քեզ հասկացա։ Ես կմտածեմ, որոշում կկայացնեմ ու քեզ տեղյակ կպահեմ։ Ես կսպասեմ տղես։ Շնորհակալ եմ։ Ես իրոք քեզանից շատ շնորհակալ եմ։ Քո ամեն խորհրդի համար։ Պապ, բան կա, որ քեզ չեմ ասել։ Ուզում եմ անկեղծ լինեմ։ Դու միշտ ճիշտ ես։ Դու ինչ ասում ես, վերջում ճիշտ է դուրս գալիս։ Սկզբում ես հակաճառում եմ։ Չեմ համաձայնում քո հետ։ Բայց հետո չգիտես ոնց դուրս է գալիս, որ դու ճիշտ ես։ Ես հիմա չեմ ասում, որ մենք հեր ու տղա էլ իրար հետ չենք վիճի, որ տարաձայնություն չենք ունենա։ Հնարավոր է էլի լինեն բաներ, ու դու էլի կանգնես ինձ ասես, տղես, դու էլի սխալվեցիր։ Դու նոր ասեցիր, որ զավակը ծնողին չի կարա ընտրի։ Բայց եթե ես հնարավորություն ունենայի նորից ընտրելու, կընտրեի քեզ։ Կընտրեի միշտ, կընտրեի 1000 անգամ։ Ես չեմ պատկերացնում ինձ ուրիշ հեր, ու չեմ էլ պատկերացրել։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ ասեմ իմանաս։ Դու իմ համար ուրիշ աշխարհ ես, պապ։ Ամեն ինչ նորմալ է։ Գնամ Միլենային տենամ, մենակ է։ Ես քորդ հետ խոսեցիր։ Հա, մամ։ Ամեն ինչ նորմալ է, էլի եմ ասում, կխոսանք։ Հա, Ավշակ, խոսեցիք, Խոսրովն ինչ ասեց, այդ աղջկան բերելու է մեր տուն, դու բան չասեցիր, խորուրդ չտվեցիր, Այս անգամ Խոսրովին ոչ մի բան չեմ ասել Սեդա, միայն հուշել եմ, իմ հայրական խորուրդն եմ տվել, ասում տղա է, թող ինքը որոշի, Հա, բայց ինքը ճիշտ որոշում կկայացնի Սեդա
Բարև, Սեդանա։ Վայ, տիկին Սեդա, դուք եք։ Ինչ լավ ա, որ զանգեցիք։ Ես էլ ինձ մենակ էի զգում ու չգիտեի այս 4 պատերի մեջ թե ինչ անեմ։ Ոնց ես քեզ զգում։ Նորմալ, տիկին Սեդա։ Հաստատ։ Լավ եմ, տիկին Սեդա։ Շատ լավ եմ։ Խոսրովն էլ եկավ, ասեց, եթե ինչ-որ բան պետք լինի, ինձ կասես։ Ես լավ եմ, մի անհանգստացեք։ Միլենա, ինչի ես լացում, մի լացի։ Չէ, լավ եմ, տիկին Սեդա, մի անհանգստացեք։ Նորից լացում ես, վերջացրա։ Տիկին Սեդա։ Կարող եմ ձեր առաջ սիրտս բացել։ Խոսամ սիրտս հանգստանա, էլի։ Տիկին Սեդա, ես փակուղու առաջ եմ ու չգիտեմ ինչ անեմ։ Խոսրովն ինձ անդադ ասում է համբերի, բայց ես ինչքան պիտի համբերեմ։ Մաման հիմա գյուղում նստած ինձանից լորի է սպասում։ Ինքը մտածում է ես սովորում եմ։ Բայց ինքը չգիտի, որ ես հղիության պատճառով թողել եմ ուսումը, տիկին Սեդա, հասկանում եք։ Դուք էլ եք մայր, կհասկանաք։ Մի պահ ինձ ձեր աղջկա փոխարեն պատկերացրեք։ Պատկերացրեք մամաս հարց տա, այդ երեխան ումից է, ես ինչ եմ պատասխանելու, տիկին Սեդա։ Ոնց եմ ասելու, որ այդ երեխայի հայրը վախենում է պատասխանատվության զգացողությունից։ Ոնց ասեմ, որ ինքը մեզ մենակ է թողնելու, տիկին Սեդա։ Միլենա, հանգստացի, էլ մի լացի, երեխուն ես վնասում։ Ու լսի ինձ, ես Արշակի հետ խոսել եմ, Խոսրովի հայրը տեղյակ է արդեն ամեն ինչից։ Խոսրովն էլ եկել է տուն։ Դու հանգիստ եղի։ Իմ տղան Այն մարդկանցից չի, որ պատասխանատվությունից կփախնի։ Ամեն ինչ նորմալ կլինի։ Հանգիստ եղի, մի լացի։ Օրեր են անցնում, բայց ոչ մի փոփոխություն չկա, տիկին Սեդա։ Ես չեմ ուզում մի օր մեծ փորով գյուղ գնամ, հասկանում եք, դա գյուղ է, քաղաք չի։ Հարևաններն ինչ կասեն։ Ես չեմ ուզում, որ մամաս գլուխը կախման գա գյուղով, տիկին Սեդա։ Ես չեմ ուզում, որ մեր տան վրա քար նետեն։ Ես դրան չեմ դիմանա։ Միլենա, հանգստացի։ Ես ինքս կզբաղվեմ այդ հարցով։ Կգնամ գյուղ ու մայրդ գլուխը կախչի մանգա։ Հանգիստ եղի, ամեն ինչ նորմալ կլինի։ Միլենա, ոնց կարգն է ու ավանդույթներն է, տենց կանենք։ կգնանք գյուղ, մորդ հետ կխոսենք։ Դու մենակ մի լացի, խնդրում եմ, երեխուն ես վնասում։ Հա, լսում եմ, տիկին Սեդա, ես ձեզ ուշադիր լսում եմ։ Նա վերված չէր։ Չէ, լավ չի։ Հույս ունեի սխալված կլինեմ, բայց չէ։ Հա, մամ ջան։ Ճիշտ ասած, ես էլ ուզում էի քեզ զանգեի, տեսնեի տանը ինչ վիճակ է։ Բալես, հենց դրա համար էլ զանգել եմ։ Ամեն ինչ տենց արագ է ստացվել, հիմա չեմ կարող երկար-բարակ բացատրեմ, բայց շատ անսպասելի իրավիճակ է ստեղծվել։ Ինչ արագ ստացվեց, ինչ ա եղել։ Բակուր, Խոսրովն ամուսնանում է։ Այդ աղջիկն էլ այդ գյուղից է։ Տղես արարողություն չի լինելու, տենց եք որոշել։ Ուղղակի այդ աղջկան կվերցնենք, կգանք գյուղ, մոր հետ կծանոթանանք ու շատ կուզեի, որ դու էլ մեր հետ լինեիր։ Մեծ աղբերն ես, կուզեմ, որ Խոսրովի կողքին լինես։ Համել այդ գյուղում քեզ ճանաչում են։ Ինչ ես խոսում, չեմ հասկանում։ Բակուր, չեմ կարող երկար-բարակ հեռախոսով բացատրել։ Կհանդիպենք, խոսենք, պետքա գնանք գյուղ։ Բայց համոզված եք, որ պետք է, կարող է հարաբերությունը լուրջ չի։ Ինչ եք տենց որոշել։ Հա, բալես, այդ աղջիկը հղի է։ Խոսրովը շուտով հայր է դառնալու։ Ոնց հղի է։